Ja, Maschine ist stift zum Wasser mit Satz hat. Okay, mich der Tag ganz warm stellen. Ja, schat la sarkala na hagin gortsnera. Schat an dir sar sarkats. Da che eta ses inch vor mitani shetse chi sir mi ek yugot asuta. Sagnes sirem, sagnes galutum. Հիմա ես ինչ եք անում։ Կոնստերից խոտված եմ ներսի։ Ասում ժողովուրդ է գան, քիչապահով են զամանում։ Պատճառն է, որ ապրիլյան կռիվներից վախեցած են, չեն ուզում երեխա։ Բայց հա ինչա ծս խնգարում։ Բոստանում։ Բոստան բերք։ Նա բերք հավակենք պանքեք եմ ստեն։ Հա։ Հալ շետ չիք վար ճուրինի վար աման ինչ տեղը տեղը նինի հա, վար սիսրեն մնկարանքա գորոդունը կապրենք, հա, տենց են ասում։ Ապահով չնի չէ, ես դորախա չեմ տանում, մինչ եմ, թե կուստները սարկլ մրտները նանցասել չէ վարկան դրվարմակ է սարկեն, թլան այն բրշին։